Նպատակը նախաձեռնության հետևյալն էր, որ միշտ մեր մոտ կարծես հակադրվում է տեսական գիտելիքն ու պրակտիկ աշխատանքը, գոնե այն ժամանակաշրջանում, երբ որ մենք էինք ուսանող, ու մենք որոշեցինք ստեղծել իր տեսակի մեջ յուրահատուկ մի հարթակ, որը հանդիպման վայր կդառնա տեսական գիտելիքի եւ պրակտիկ աշխատանքի համար, եւ դա չի լինի վերացական մի պլատֆորմ, դա կլինի շատ իրական սեղան, աթոռ, գրատախտակ, հանդիպումների սեղան, որպեսզի մարդիկ իմանան ուր գան այդ, այսպես ասած, հանդիպման հետևից։ Պարոն Հովհաննիսյանի հետ շատ ենք քննարկել եւ նպատակ ունենք այստեղ ապահովել առաջին հերթին մեր ուսանողների պրակտիկայի անցկացումը, նաեւ մեր դատախազների հետ վարպետաց դասերի, տարբեր տեսակի քննարկումների անցկացումը, մեր գործընկերների հետ, ինչպես Ամերիկյան իրավաբանների ասոցիացիայի, ում հետ նաև եռակողմ պայմանագիր ունենք ստորագրված, այդ թվում մյուս բոլոր կազմակերպությունների հետ քննարկումները, սեմինարները, վարպետաց դասերը, բոլոր այն ձևաչափերը, որոնք թույլ են տալիս ոչ ֆորմալ որակյալ գիտելիք ստանալ։ Ես ուզում եմ ուրախությամբ հայտնել, որ արդեն ուսանողներ կան, ովքեր գրում են, որ խնդրում ենք մեզ էլ ներառեք լաբորատորիայի աշխատանքներում, անպայման ենք ներառելու եւ կարծում ենք, որ ճիշտ է, որ սա ԵՊՀ հենց ստորաբաժանումն է մեր շենքում։ Մինչև այս բժիշկներն էին այս առավելությունից օգտվում, ես կարծում եմ, որ մեր մասնագիտությունն էլ արժանի է, որպեսզի պրակտիկ եւ տեսաբան իրավաբանները ավելի շուտ իրար հանդիպեն ու ավելի շատ փորձ փոխանակեն։ Մեզ համար շատ կարևոր է այս համագործակցությունը, ինչպես տիկին դատախազը նշեց արդեն, տեսական եւ պրակտիկ գիտելիքների համադրումն է միայն, որ կարող է տալ արդյունավետ արդյունք եւ ունենալ լավ մասնագետներ։ Մենք այս տեսանկյունից տարբեր մասնագիտությունների գծով փորձում ենք ունենալ նմանատիպ հարթակներ, ուղարկել մեր ուսանողներին արտադրական պրակտիկայի, ուսանողներին ուղարկել ֆիրմաներ, այս դեպքում դատախազություն, պաշտոնական մարմիններում մեր շատ ուսանողներ անցնում են պրակտիկա, բայց սա լրիվ այլ մոտեցում է, երբ որ ԵՊՀ կառուցվածքային ստորաբաժանումը հենց գլխավոր դատախազության շենքում է եւ ուսանողները հնարավորություն են ունենալու անմիջապես, այսպես կոչված, առաջին ձեռքից շփվելու դատախազների հետ եւ բնականաբար նրանք ունենան որոշակի հասանելիության սահմանափակումներ կապված գաղտնի գործերի հետ, բայց այնտեղ, որտեղ չկա գաղտնիքի խնդիր, արդեն այնտեղ նրանք ունենան հնարավորություն էլ ավելի ծանոթանալու եւ ավելի խորանալու եւ իրենց ապագա մասնագիտությունը եւ գիտելիքները եւ հմտությունները խորացնելու համար։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել տիկին դատախազ ձեզ այս նախաձեռնությունը կյանքի կոչելու համար։ Մենք իսկապես շատ երկար ժամանակ քննարկեցինք սա եւ նախորդ տարվա վերջում որպես կառուցվածքային ստորաբաժանում ԵՊՀ հոգաբարձուների խորհուրդը հաստատեց իրավաբանական լաբորատորիայի առանձին կառուցվածքը եւ հետո մենք կստորագրենք նաև աշխատակարգը, որից հետո կարող ենք ասել արդեն լաբորատորիան կամբողջանա, դրանից հետո կմնա, ինչպես նշեցինք, լավ բովանդակությամբ լցնելու, իսկ կարծում եմ ձեր ներկայությունը եւ պրոֆեսիոնալ դատախազների ներկայությունը, նաև ԵՊՀ իրավաբանական ֆակուլտետի մասնագետների առկայությունը կբերի նրան, եւ շատ դեպքերում նրանք համընկնում են, ինչպես ձեր պարագայում, կբերի նրան, որ մեր ուսանողները կստանան այն որակյալ գիտելիքը եւ հմտությունները, որոնք նրանց պետք են հետագայում պրոֆեսիոնալներ դառնալու համար։ Եվս մեկ անգամ ուզում եմ մեզ բոլորի շնորհավորել եւ, այսպես ասել, տարոսը այլ հաստատությունների, որովհետեւ այսօր, երբ որ նայում ենք մեր պետական համակարգի աշխատակիցների մեծ մասին, կարող ենք ասել, որ մեծ մասը կամ գերակշիռ մեծամասնությունը ԵՊՀ շրջանավարտներ են։ Եվ ԵՊՀ շրջանավարտները այն մարդիկ են հիմնականում, որոնք նախընտրում են մնալ երկրում, աշխատել երկրում եւ զարգացնել եւ հզորացնել մեր երկիրը։ Եվ այս տեսանկյունից ԵՊՀ-ի դերը մեր երկրի զարգացման գործում կրկնակի կամ առավել կարևորություն է ձեռք բերում, եւ այդ շրջանավարտներին մենք պետք է հնարավորինս լավ պայմաններ ստեղծենք, որպեսզի նրանք մնան, աշխատեն, զարգացնեն, հզորացնեն մեր երկիրը։ Շնորհակալություն ձեզ բոլորիդ այս օրը այսպես հիշարժան դարձնելու համար եւ ձեզ, տիկին դատախազ, հատկապես մեծ շնորհակալություն նմանատիպ գեղեցիկ միջավայր մեր ուսանողների համար ստեղծելու հետ կապված։ Շատ շնորհակալ եմ։ Chris, do you have some words to add on behalf of ABA? Շատ ուրախ եմ հոս ըլլալու, շատ սքանչելի տեղ շինած եք։ Congratulations, կներեք, քանի մը բառ անգլերեն, ամերիկահայ եմ, քիչ մը տկար է հայերենս, so կներեք ինձի։ The Armenian Bar Association is so proud to be associated with this prominent project here in Hayastan. We look forward to supporting it starting from day one. We have a very broad and talented mix of attorneys at the Armenian Bar Association, not only criminal lawyers, but civil lawyers, bankruptcy lawyers, and many other disciplines are covered. So we look forward to putting together a detailed agenda and seeing how we can help both in person or perhaps remotely as well, because I see you have some good technology here and we can take advantage of that as well. Thank you very much. Նաև, ինչպես նշեց պարոն Հովհաննիսյանը, մեզ համար շատ կարևոր էր, որպեսզի մեր ուսանողները, ովքեր ավարտում են Երևանի պետական համալսարանը, ձգտեն աշխատել պետական հաստատություններում, եւ այդ առումով մենք, բացի նրանից, որ սոցիալական երաշխիքներն ենք ավելացրել, նաև ուզում ենք մասնագիտության մասին պատմել եւ հիրավի պատվաբեր լինի եւ ընկալվի պետությանը ծառայելը, պետական շահին ծառայելը, պաշտպանելը այն անձանց, ովքեր զրկված են իրենց իրավունքները պաշտպանելու հնարավորությունից, եւ այս առումով մեր համագործակցությունը ինչպես Հայ իրավաբանների ասոցիացիայի հետ, այնպես էլ Երևանի պետական համալսարանի հետ շատ սերտ է եւ շարունակելու է այդպիսին լինել։ Մենք հակված ենք նաև Սփյուռքի ներուժը օգտագործելու եւ ուրախ ենք, որ Իրավաբանների ասոցիացիան համակարծիք է մեզ հետ։ The curricula, I suppose, who it should be. The person. Yes.